7 երկրների օթային երթևեկության պատասխանատուները քննարկում են ինչպես բարելավել նավիգացիոն իրավիճակը տարածաշրջանում։ Մշակվում են աշխատանքի համատեղ կանոններ։ Հայաստանը Եվրասիա կոորդինացիոն խորհրդին ներկայացնում է իր փորձը։ Հայ աերոնավիգացիան առաջիններից էր, որ Հայաստանում ներդրեց աերոնավիգացիայի PBN համակարգը։ Այն անվտանգ է դարձնում թռիչքները եւ օգնում լեռնային բարդ գոտիներում։ Ավտոմատիզացնում է թռիչք վայրեջքի ընթացակարգերը, որովհետև այսօր ժամանակակից օթանավերը, աերոբուսները, Boeing-ները շատ հագեցված են այդ սարքավորումներով ու չունենալով նման ընթացակարգեր ստեղ, մենք ուղղակի ոնց որ Mercedes-ի վրայի ոչ մի ավտոմատացված համակարգ օգտագործես, Զապարոժեցի նման օգտագործես։ PBN համակարգը քաղավիացիայի միջազգային կազմակերպության պահանջն է, հայ աերոնավիգացիայի ղեկավարը նշում է։ Համակարգի ներդրումը կարող է ազդել նաև ավիատոմսերի գնի վրա։ Օթանավերը կարճ թռիչքով նաև քիչ վառելիք կծախսեն։ Կա դրա հավանականությունը, եթե մի բանը շահեցին պարզ ավիաընկերության վրա, դա շահավետ է, այդ կարճ ճանապարհները, դա իրենք կարող են հաշվարկեն։ Եվրասիա կոորդինացիոն խորհուրդը հավաքվում է տարին երկու անգամ։ Աշխատանքները ներդաշնակեցվում են, առաջնային խնդիրները լուծվում միասին։ Օթային տարածքում անվտանգություն ապահովելու համար պետք է առողջ գործակցություն։ Քաղավիացիայի միջազգային կազմակերպության պահանջը Հայաստանը գերազանց է կատարել։ Համակարգը ներդրվել է նաև Շիրակի օթակայանում։ Հայաստանը տարածաշրջանի առաջին երկրներից է, որը ներդրել է ծրագիրը և նավիգացիոն համակարգերի աշխատանքը համապատասխանեցրել միջազգային ստանդարտներին։ Այս փորձը մեծ օգուտ կլինի բոլոր այն երկրներին, որոնք դեռևս չեն ներդրել PBN-ը։ Զվարթնոց օթակայանում ամեն օր օթ է բարձրանում 35 օթանավ, վայրեջք է կատարում 30-ը։ Տարածիկ թռիչքները 2 տարի առաջ 129-ին, այժմ Ուկրաինայի օթային տարածքի փակ լինելու պատճառով կրճատվել են։ Հայկու Հիասատրյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։